Ազդեցություն կունենա զսպելու Ադրբեջանին, ես այդպես չեմ կարծում, ճիշտ ասած։ Որտեղ եթե Ադրբեջանը դեռ պիտի գնա պատերազմի, կճանաչի Հայաստանը, թե չի ճանաչի, դա ոչինչ չի փոխում։ Ինչ կտա մեզ ճանաչումը, շատ բան չի տա։ Անձամբ ես մշտապես հանդես եմ եկել, հիմա էլ եմ հանդես գալիս, որ հարցի միակ լուծումն է, դա վերադարձնա պայքարի սկզբնամասին, այն է Արցախի միացումը Հայաստան Հանրապետությանը։ Ինչու՞։ Որովհետև ինքնորոշման սկզբունքով ինքնորոշվում է ժողովուրդը, այսինքն այն ժողովուրդը, որը ապրում է Լեռնային Ղարաբաղում, լայն առումով, այսինքն ԼՂՀ-ի և ԼՂԻՄ-ի կարգավիճակներով։ Եթե ինքնորոշ, այսինքն մենք ճանաչում ենք, այսինքն ինքնորոշումն ենք դարձնում հիմնական մեր կրվանը, ապա ակնհայտ է, որ այստեղ առաջանում է այսպես կոչված գրավյալ կամ ազատագրված տարածքների ճակատագրի հարցը, որտեղ այն ինքնորոշմամբ չի կարող Լեռնային Ղարաբաղին միանալ, որովհետեղ այդտեղ մեծամասնությունը հայեր չեն եղել, ավելին այդտեղ Շուշիի հարցն է, այսինքն ԼՂԻՄ-ի 5 շրջաններից միայն 4 շրջանների մասին մենք կարող ենք խոսել։ Եվ ըստ էության այդ սկզբունքն էլ դրված է բանակցային գործընթացի հիմքում, այն է տարածքներ կարգավիճակի դիմաց և հետագայում ինքնորոշում կամ արտահայտության կամ պլեբեսցիտի միջոցով, որը հարցի լուծում չի բերելու, այլ ենթակառակը վիճակը կապակայունացնի և մեր այսպես պաշտպանական հնարավորությունները կպակասեցնի։ Ինչով է հնարավոր, ինչ իրավական հիմքով է հնարավոր Ղարաբաղը Հայաստանին միացնել։ Միջազգային իրավունքի մեջ տարածքի պատկանելությունը որոշվում է այսպես կոչված տարածքի տիտղոսով, ասենք title to territory հասկացությունը կա, այսինքն ինչ նշանակում տիտղոս, ինչպես ամեն մի սեփականություն աշխարհում ունի համապատասխան սեփականության վկայական, ինչպես էլ կոչվում է տիտղոս, որի մեջ նշված է ով է սեփականատերը, ու դեր միջազգային իրավունքի մեջ յուրաքանչյուր տարածք ունի ինքնին տիտղոսը, որը ամրագրվում է միջազգային հաստատախտով։ Դա հիմնականում պայմանագրերն են, որտեղ երկրները ճանաչում են մեկը մյուսի, ասենք իրավունքները։ Ասեմ, այստեղ շատ շփոթություն կա պետության և կառավարության ճանաչումը սահմանների ճանաչման հետ, դրանք կապ չունեն իրար հետ։ Դուք կարող եք ճանաչել պետությանը, բայց բնականաբար չճանաչեք սահմանները։ Եթե այդպես չլիներ, ապա աշխարհում մակում 154 երկիր, որոնք ունեն փոխադարձ ճանաչում, չպետք է ունենան տարածքային և սահմանային վեճեր, իսկ ինչ ունեն։ Այսինքն միայն պաշտոնապես ամրագրված կա 300-ից ավել տարածքային վեճեր։ Հետևաբար, սահմանի հարցի վերաբերյալ առանձին փաստաթուղթ կազմում։ Հիշենք, ինչի վրա է խարեսխում Ադրբեջանը իր սեփականության կամ իրավապահության իրավունքը Լեռնային Ղարաբաղի վրա։ Ասում է, որ սովետի ժամանակ իմն է եղել։ Դրա մեջ եղծիկ կա։ Սովետի ժամանակ Ադրբեջան որպես պետություն այդպիսին չի եղել։ Դրանք վարչատարածքային միավորները են ՍՍՀ-ն կազմում։ Ինչպես ներկայումս, օրինակ, Դաղստանի Հանրապետությունը ռուսական դաշնության միավոր է, պետություն չի, ինչպես Թաթարստանի և այլն։ Իսկ սահմանները և սահմանների անձեռնամխելության սկզբունքը կարող է վերաբերվում միայն միջազգային իրավունքի սուբյեկտներին։ Այսինքն չկա իրավական հիմք Ղարաբաղը Ադրբեջանի մաս, որտեղ հիշել Կավբյուրոյի, այսինքն Ռուսաստանի կոմունիստական կուսակցության որոշումով այն դրվել վարչական ենթակայությանը։ Բայց հակառակ կա ազգերի լիգայի 1920 թվականի փետրվարի 24-ի առաջարկ, որոշում առաջարկ, կոչվող report proposal, որի մեջ շատ հստակ, և դա հատուկ հանձնաժողով էր ստեղծված, հենց կոչվում էր Հայաստանի Հանրապետության սահմանները որոշող հանձնաժողով, որը ամրագրեց հիմնական սկզբունքը, առաջին, այն է, որ վարչական սահմանները չեն կարող հանդիսանալ հինգ միջպետական սահմանների համար, որ տրամաբանական է, բնականաբար, և որը չգիտես ինչի ներկայումս ովանք փորձում են օգտագործել, ասելով, որ նախկին վարչական սահմանները այդպես են եղել, ուրեմն անփոփոխ են, իսկ երկրորդ սկզբունքը այն էր, որ 20 թվականի վիճակով սահմանները պիտի գծվեն ըստ ազգագրական տվյալների, այսինքն հստակ գրված է, հայաբնակ շրջանները պիտի անցնեն Հայաստանին, թաթարաբնակ շրջանները Ադրբեջանին։
Եվ կա համապատասխան քարտեզը նկարագրված, բան կա մենք էլ տպել ենք, ուզմա կարող ենք ճիշտ ասել, որով ոչ միայն Լեռնային Ղարաբաղը, այլ Դաշտային Ղարաբաղի երկարամանքը, դե Նախիջևանում չեմ խոսում, Հայաստանի Հանրապետության մասը։ Հետևաբար ես կարծում եմ, բանակցային գործընթացը էական շրջադարձ պիտի կատարի, որտեղ արդեն հնչում են խոսքեր, որ հնարավոր չէ տարբերակող հարցի լուծում այսքան տարածքներ կամ ինքնորոշենք ինչ-որ մի հատվածի վրա, այսինքն մենք պիտի վերադառնանք այն ժամանակահատվածին, երբ որ ստեղծվում են 10-20 թվականին Հայաստան և Ադրբեջանական պետությունները, որոնք ճանաչվել են 20 թվականի հունվարի որպես միջազգային իրավունքի սուբյեկտներ, եւ ինչ ձեւա սահմանները որոշվել։ Կրկնում եմ, սահմանները որոշվել է փետրվարի 24-ին, հստակ Ղարաբաղը մերն է, այն մի բան է լավել, այսինքն երկրստաս իրանք են օկուպացնում Հայաստան Հանրապետության տարածքը։ Ես կարծում եմ, այս տվյալները պետք է դնել շքրելավության մեջ։